Եկեղեցի հական ճարտարապետությունը ամբողջ աշխարհում ամենավերելքայինն է համարվում։ Ամեն մի ճարտարապետ նույնիսկ եթե 20-րդ դարի, եսպես ասած, այս ես, նոր աս, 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 ժամանակների ճարտարապետի մեծագույն երազանքների վերջում մի եկեղեցի կառուցել։ Թամանյանական Երևանը համաշխարհային գիտության մեջ համարվում է առաջին քարակ պարտեզի օրինակը, չէ՞, ժամանակակից դարպետական, այլս պետականությանը շարժանին, որը թեպետ կարծումների իբրե 50-ամյակի կոչող, բայց կառուցված ամբողջովին ազգային մոտիվներով արտաշեսյանների սահմանակարը, ուրարտական արշտարակների հaftական ավարտը սոսու ը ծառի ոչավորման պետք է եղեցիկ տերևը որը աշտարակների վրա աԵղել ուրարտական կոսկադը ասենք օպերային հրաπαրակին համաժեք կառույց է եւ ինչպես նշեցի աշխարհում բաց առի դյուրատկությամբ ոչված կառույց է համանյնական սկզբունքները պահելով հենց այդ առանց քաշեցելով ու շատ հետաքրքիր ճարտարապետություն ներկայացրեցին իբրև վերացական արմով այդպես պայմանական միգորկ որը փռված է առաջ դա առաջ Թամանյանի այդ օպերայի առաջ 4-րդի առաջ իր ողջ այդ շքերութիամբ հարստությամբ հայկական մոտիվներով արևի ջերի քարի այդ սարանական ծաղիկների գեղեցկությամբ ներկայացված շատ ինքնատիպ յուրատու կարուց ոչ միայն Հայաստանում այլև ամբողջ աշխարհում հանրային ռադիոյ եթերում արարատյան հայրապետական թեմի ինքնություն հաղորդումն է բարև ձեզ ես նոեմինն եմ Սերելու կանդիրներ ինքնության մասին մեր տաղավարում խոսելիս շատ ենք խոսում դրա պահպանման կարևորության մասին բայց այսօր տաղավարում փորձելու ենք հասկանալ որքանով է կարևոր այն միջավայրը որտեղ ձևավորվում զարգանում պահպանվում է այդ ինքնությունը այսօր տաղավարում այս մասին խոսելու եմ ճարտարապետ Դավիթ Ստեփանյանի հետ փորձելու ենք վերլուծել այն միջավայրը որտեղ այսօր 21-րդ դարում ինքնության ճկնաժամերի կամ ինքնության վերarjևորման խնդիրների մեջ կարևորվում կամ չի կարևորվում միջավայրը այսօր տաղավարում է ճարտարապետ Դավիթ Ստեփանյանը բարև ձեզ բարո Ստեփանյան ինչքանով է կարևոր այն միջավայրը որտեղ զեվավորում է մարդու ինքնություն արժեհամակարքը նույնքան որքան կարևոր է ընտանեկան երեխայի դաստիարակությունը իսկապես իհիշ նշ, ներշեցիք որ հենց միջավայրում է զեվավորվում մարդկային ներյությունը միջավայրը կրթող նշանակություն ունի եւ ճարտարապետությունը իբրև այդ միջավայրի ձևավորման կարևոր գործոն այդ առաքելություն գրող կարևոր բաղադրիչ բաղադր գործոններից է օրինակով սեփական օրինակով են ի վերջո ասեմ լավագույն դասիրակությունը այդպես է իրականացվում եւ այդ օրինակը իդեամս խաղակաշինության ու ճարտարապետության տարածվում է հավաքական հասարակության ժողովրդի երկրների մարդկանց կրթության դաստիարակության գործում։ Ճարտարապետությունը համարվում է բնության հետ ներդաշնակող ինչ որ մի երևույթ, թե ճարտարապետությունը հագադրվում է բնությանը։ Մեծ ուսանող տարիներին երբեմն tourimatian մեջ էր գցում որոշ դասախոսների այսինքն մեկնաբանությունը որ կարելի է ճարտարապետությունը բնության մեջ թե կոնտրաստ թե նյուանս ծևով թե հակադրվող թե ընդարձակվող տարբերակով իրականացնել բայց այստեղ խնդիրը ինչումն է օրինակ ինչում շատերը այդ հակադրությունը իբրև աններ դաշնակցություն են ընդառնում ու ինչ որ աններ դաշնակա արուց կարող են այդպես ցայտող առանձնացնող բնության այդ գլխավոր շեշտերը խելող օրինակ ներկայացնել ու ասել որ կոնտրաստ տարբերակով եմ ունել, տեսեք իրականում ինչպես որ ներფერանգների մեջ վառ գույները կարող են խեղող լինել ընդհանորից բովանդادر դաշնակցությունից այդպես էլ այդ նույն վառ գույների հարաբերության մեջ նրանք կարող են աշխատող լինել ու ամբողջ հասնող ներդաշնակություն կառացնող օրինակ բարձր երկնակերերը ապակե պատ բարձր շերքերը տեքստուրայով առանձնացող իրենց նյութով խիստ առանձնացող իր կերպարով այդպես ագրեսիվ բնության մեջ նմուշ հանդիսացող օրինակները այն տարածներում որտեղ հաստո ստեղծած ռելիֆն է այև այդ բնաշխարի այդ տատանումների եղածացունը երևում շատ խորտ ու աներdashedն է դիտվում միջդեռ այն տարածներում որտեղ կա մեծ կոնտրաստ, այսինքն անցայրացի հարթություններ, անապաթեիծ ովի երկնքի այդտեղ նրանք ստեղծում են ուրվագիծ եւ ազատ են արդեն հենց այդ vertex-ը lattice մատերիալների հարաբերությամբ սկսում են աշխատել այս այս խնդիրը որ այսպես թե այնպես այդ կոնտրաստը կլինի մոտեցումը նյուանսով կլինի բայց կարևոր գործոնը առաջնային մնում է ներդաշնակությունը իհարկե դա այսպես բարերով ասելը մի քիչ դժվար է պատերներով ավելի հստակ երևա այդ ամեն ինչը եւ բնությունը իսկապես առաջնային նշանակություն ունի ճարտարապետության ձևավորման ինչպես նաև ճարտարապետական ինքնության ձևավորման հարցում առաջի հերթին այդ ազգային զերակջերը ինչպես եւ ժողովրդինիստուկացը մարդկանց ծեյությունը շատ, եսպես ասած, փող կապակցվածը հենց Տևանքի, Տևանքին բնությանը կլիմային ռելեֆին դրանք մեկը մյուսին ձևավորող եւ կայացնող են նայվ այն ճարտարապետությունը, որը այսպես ասած բարոյական է, նա որը գնահատում է այդ արժեքները, թե աստոց ծաղկորությունը, թե իրենց շարանգորտների իրենց ժ, իրենց շարանգություն թողածների ծաղկորությունը սկսում է կարդալ ու զևավորել մարդուն։ Այդ շարանգությունը նույնպես կարող է դիտարկելի բնություն, ասենք ցերակերտ արդեն բնություն որին, ասենք, պետք է կրկին ներդաշնակ վերաբերվել, որի շարունակականությունը պետք է ներդաշնակ օրենք զարգացնել։ Պոն Ստեփանյան, տեսնում ենք, որ աշխարհագրական տարբեր լայնություններում, տարբեր ռելեֆային կամ բնական պայմաններում տարբեր ժողովուրդներ իրենց ճարտարապետության առանձնահատկությունը տարբեր կերպ են, հա, զարգացրել։ Նաև մենք հայկական շայրափոր եկեղեցիներին կամ օրինակ տաթեւի վանական համալիրին, որ բնության մեջ լեռների գրկում ծvarած կառուցվել է, կարծես անձեռակեր շարնակությունն է լինի այդ լեռների կամ նայում ենք ճապոնական, չինական մշակույթի մեջ իրենց առ կլ, կլիմային բնորոշ առանձնահատուկ այդ կլորիկ տանիկներով կամ չգիտեմ ինչով, կլիման բնությունն են թելադրում, տարբեր տեսակի ճարտարապետության զարգացում, թե մարտիկ են ուղակի այդ կերպ փորձում իրենց purp... ժ... Ң... մշակած երկրորդ բնությունը ներկայացնել մարդկանց։ Անշուշտ հելադրվում է այդ ամենը, ա... այսինքն եթե կառույցը դիտարկվում է առանձին, նա իր ազդեցությունը կորցնում է միանշանակ, յուս դեպքում ամբողջ այդ բնաշխարը ոկնում է նրա հզորացմանն է նպաստում։ Ու նաև իբրև ֆունկցիոնալ արմով նույնպես այսինքան բնական ճարտարապետությունը, որը հաշվի է առել բնական, այսինքն բնական երբով է լուծել գործոնները, եսպես, են, պես, է որնակ, յուստան, է, սահի, այդ գործոնները, այսպես թե այնպես ձևավորել է յուրահատկությունը, օրինակ հյուսան երկրների այդ թե կտորները, որոնց սահի ամրանա այդքան ջերմություն չի լինում, որ խաշվեն այդ անարդարцоղ արևից արև կլանող մատերեվույթներից հակառակ անապատային տարածներում, ասենքն այդ տափակ տեսնում ենք, ասենք ավելի հնարավորինս շատ անարդարծող մատերեվույթներ են օկտագորցում այդ բնության հետ հաշվինստող բնականից ծնողջ արտարապետությունն են եղել, որը այս տեխնիկայի ժամանակաշրջանում սկսել է մի քիչ քեղաթյուրվել, որովհետև արեստականորեն հնարավոր է լինում, այսինքն հենց միջամտություններ անելով որոշ հարցեր լուծել, այսինքն նույն օթորակիշները կամ ասենք տարբերեց առեցման տակացման համակարգերը որոշակիորեն Ինձ վրայ են առնում այդ կլիմայական ֆունկցիայի նշանակությունը, բայց ես ցտեմ, թե այնպես է էկոնոմ արումով կամ ռացիոնալության արումով կամ բնական ավելի ապրելատերփ ապահովելու արումով բնության հետ հաշվի ନստելու այդ բնական ճարտարապետությունը միշտել մենում է առաջնային։ Ու հենց այդ բնական ճարտարապետությունը ձևավորում տարած շրջանի յուրահատկությունը, այսինքն ազգային ճարտարապետությունն ասված է այսինքն եթե հայկական լեռնաշխարում քարաքերտ շինությունները ին կառուցվուն, Եգիպտոսում չէին կարող քարաքերտ լինել, այլ անապատում ուղղակի նոր լեռներ բուրգերի տեսքով պիտի կառուցվեր իրենց հնարավորությունների սահմաններում, չէ՞։ Մի Անշանակ, նույն այդ հնարավորություններն են նաև նպաստել, նա որ օրինակ ժամանակին եթե նայենք մեր հին վանքերին, տեղ անտիկ քարից են արել մարդիկ ինչ դեր էսօր կարողանում են ինչ-որ տարբեր տեղերից նյութեր বেরել ու մեծ առումով դրանք չեն ներդաշնակում միջավայրին եթե օրինակ աստվածան գալի վանկը նայեք այսօրի մեջ սեվ քարերի այդ մուկ տոների մեջ ինքը այն համ կա համ չկա տարբերակով ինչքան ղեղեցիկ է իշքան խորթավոր է ու մի փոքր ինչ որ կարմիր քարից մատուր են տեղադրել մի քիչ երվում այսպես լրիվ առանցին մի կտոր փոխված միտեղից վերած մի բեկոր ամբողջովին նաներ դաշնակ նորավանքի կամ ասենք արտարապետության այդ հերրից այդ առույցը պետք է ուղակի ինչքան էլ իր շքեղությունը առանցինն արկայ է բայց մի փոքր հերրից բնության մեջ այնքան զուլված ու ներդաշնակ է որ հաճվենք նշմարում միջդեռ ասենք մնակելու ճանապարհին ինչ որ 1 2 այսպես կասկատուր կամ ինչ որ կոմերցիոն մուշի կառույցներ կան փոքր մասշտաբով շատ անհամեմատ ինչ-որ փոքր բաներ բայց այդ իրենց պսպղուն այդ փալյատակող ինչ-որ ցնցչացող անճաշակ գույներով այդ նյութերով կարծես ཐապած աղբիկը դուր լինեն։ Այդ դա կարող է աշխատել ուրիշ տեղ, բայց ոչ այտեղ, ոչ այդ միջավայրում, չէ՞։ Ասենք կամ նայենք Արցախում հիմնական սպիտակ քարից ճարտարապետությունը, թե եկեղեցիները, թե աշխարհիկ կառույցները, այնտեղ սպիտակը դոմինանտ է, բայց ասենք նայենք Շիրակում, Սև կամ Կարմիր Տուֆի, Երևանում Կարմիր Տուֆի արկայությամբ այդ բանը դալ գունային, այդ բնական կլիմայի ներդաշնակության ցույց չի տարնում։ Երուսաղեմում օրինք է ընդունել ու ինչորս պահպանում է որ ասենք այդ սպիտակ քարը իրենց շատ յուրատու գույնը տվել ամբողջ սպիտակ քարով սպիտակ քար կարձ լինի ու այդպես էլ շարունակվում է կառուցվել։ Մենք պատերազմների քաղաքական կամ բնածին աղետների ճկնաժամերի պատճառով շատ պահպանված աշխարհիկ կառույցներ չունենք նույն ասենք Երեբունու ժամանակվա ժամանակաշրջանի պահպանվել են հիմքերը որից կարող են ենթադրել թե ինչ-որ տեսք ունցែក կամ մեծ են թուրոմանյանը կարող էր ծվարտնոցի տաճարի հիմքի եւ մնացած այդ քարերի ը վերդեցությամբ փորձել վերականգնել շվարտոցի տաճարի արտակին տեսքը, առաջարկել է տեսք եւ այլն, բայց ունենք պահպանված վանքեր եւ եկեղեցիներ մեծ քանակությամբ, որոնք ղավմիջնադարյան ժամանակաշրջանից ուշ միջնադարանից ժամանակաշրջանից իրենց ճարտարապետական լուծումներով ինչ որ падկերացում են տալիս մեր հայկական ճարտարապետական մտքի մասին։ Մենք կարող ենք ասել, որ մեր հոգեվոր եւ աշխարհիկ ճարտարապետությունները ներդաշնակ են եղել, համադրելի են կամ մեկով մյուսի մասին կարծիք կարելի է ասնել։ Այո, մեն անշնիթ այսպես TPS եկեղեցի ականջ արտարապետությունը ամբողջ աշխարհում ամենավերելքայինն է համարվում։ Ամեն մի ճարտարապետ նույնիսկ եթե 20-րդ դարի, եթե ասած այս նոր ժամանակների ճարտարապետի մեծագուն երազանքների վերջում մի եկեղեցի կառուցել, թեկուզի ព្រាវ ամփոփում իր այդ ամբողջ ճանապարհի ճարտարապետական ու յա՛ք եղեցում է հատածված բոլոր այն ճարտարապետական հնարքները, բոլոր այն լուսումները, զերագները, այդ հարստությունները, ամբողջ այդ այսպես ասած այդ դրոցի կամ, ասենք, ուղղության այս լհատկության, այդ ամբողջացումը հենց եկեղեցում եկ ուտակվել, մենք միանշանակ կարող ենք այդ համադրությունը տեսնել առավել եւս որ ոց այդ օրինակներ կան, ասենք ինչպես բնակելի չարտարապետությունը վերափոխվել եկեղեցականի, օրինակ նույն հազարաշենները մեր բնակելի տան առաջվա փայտի ծածկը վերափոխված հետո քարի ծածկի, գավիտներում, որը ելի աշխարի կառույց է համարվում, բայց ասենք եկեղեցական բնույթի ը ինչպեսեն այդպես ասած վերափոխվել մեկը մյուսի մեջ օրգանապես ներդրվել կոմիտասը իսկապես ամենաատում էր նաև աշխարհի դերաշտությունը ողջերովի հետ ու նույնպես աղերսները շատ ընդհանրություններ տեսնում էր Այսինքն նույնքերպես կոմիտասը հոգևոր եւ ժողովրդական յարաշտություններ համարում քույր ու եղբայր, ճարտարապետական մեջ աշխարհիկ եւ եկեղեցական կրոնական կարույցները համադրելի բարեկամություն են անում իրար հետ։ Օրինակ շատ հետաքրքիր համեմատություններ արել Հակոբ Հակոբյանը նկարիչ, որ Թամանյանը առաջին անգամ այդ երկար լեռությունից հետո եկեղեցին կտրեց ու փրեց ժողովրդի առաջ, այսինքն ծածեց, կտրվածքով իբրև ներկայացրեց հա տեսնում եք անդեղ այդ մեծ խորանները բացված ասենք նույն երանքյուն խորշերը այդ զբարտոցի օրինակով մոտ թեպետ նոր նոր հարաբերությամբ ստեղծված նոր օրդերային համակարգեր մշակել այդ կամարախորշեր սյուներ ամբողջը, վերջվ, ամար, լուրշ, կողմից, իպսվ, այդ ամբողջը եկեղեցական ճարտարապետությունից ի վերջո որի համար իդեպ լուրջ քննադատվել էր այդ սոցเรียլիստների կողմից իբրեւ բողոք ավելակետական ճարտարապետություն այդ <N> ինչ բուրժավիներտա, վինեգրետա եղեցև... կա։ Այո, դեյք եթե քեցական ասենք այդ աշխհեղությունը ցույցադրող որ Թ... ինչ է Թամանյանը սովետական ինչ որ པարս ճարտարապետությունը չեր սարկել, չէ։ չե? Այն ժամանակ դեհա կոնստրուկտիվիզմներ, լենինյան շրջանում 20-րդ դարի ավանգարդեր օդ թեպետ զեվավորվեց արդեն այդ ճահճած նոր դասականության իբրև հակադրություն ու նորություներ մեծ արմով, եթե ոչ այդ աշխարում շատ այդպիսի ոչ աջավորման, ճարտարապետական ոչ աջավորման ուղղություններ են տեսել նոր դասականություն, նոր գոթականություն անընդհատ այդպես իրար կրկնող հնու վերածնունդներ կարող են որոշակի դեպքերում, ասենք, անտիկ հունաստանի ելի ոչ ավորման ինչ որ մոտեցում համարենք որոշակի, բայց ինչպես անտիկ հունաստանը եւ օրինակ այդ 20-րդ դարի ավանգարդը ամբողջովին նոր նորությունային այդ քիչ այնի զերբազատված օրինակներ էին, բայց այստեղ մի կարեւոր հանգամանք կա, որ մենք այդ լրության մեջ, ասենք, վերածնունդից էսկոմ 7-ի դար մոտարտերապեդությունների տակ լինելով մենք այդ շղթան բաց էինք թողել ու Թամանյանը այդ արմով հստակական գործ արեց ասեմ որ կոնստրուկտիվիստմից ցուցгай էր աճելում նոր դասականության այնպես չի որ դա հնացած ոճ էր բայց նա ոչ թե նոր դասականություն վերած ունեց սովորական այդ հռոմեական tarzերակով այլ այնպես դրա այդ ուղղությամբ ողնաշարը ջարդեց ու ազգայնացրեց Ա ամբողջ մեր այդ պատմական ժառանգության զարգացած ժամանակները հաշվի առնելով հատկապես 6-ինգերորդ դարի վրա երբ դեռ դեկորը շատ չեր հարստացել եւ շատ ճորել չեր ինչպես ասենք շատ վաղ միջնադարում I think in Amena Voske shrdjani vray stegcets nor artarapetutsi nor nor dasakanchnor nor tarberak vor bnaft chi mtnum ayl et ugutyunneri mech yev en zhamanak hends Rusastani nshana vor akademiyan hends ir gartik nergerl vor amborch qortayin miyutsnum es ugutyan Amena lavaguin orinak'a Aleksandr Tamanianin e hends asgayin tarberak ov harvats Այնուամենայնիվ, մենք համանյնական ոչ որը հետո դարձավ հանրագիտարան մեր ճարտարապետները դրանից սկսեց խաչասերվել նույն կոնստրուկտիվիստները հետո դարձան համանյնական դիプロցի շարունակողներ ու այնպիսի երենակներ ինչպես օրինակ Ռաֆայել Իսրայելյանը, որը լրիվ նոր, այսինքն թամանյանից հետո այդ նույն ազգային, խիստ ազգային ճարագրի, բայց լրիվ նոր օրինակներ ցկսես ծուստալը ազգային մոդեռնիզմի առանձնարարով արդեն ավելի վաղ բարբետների նուրարտական շրջանից ոչ էլ նորօրեր Ժիմ Թորոսյանը որը առնագեց Իսրայելյանի մտեցումը թեպետ էլի յերիտասար եր, եր, շրջանում այդ մոդեռնիստական ուղությունների առաջի փուլում այդ բարբատումների մեջ էր բայց հետո այդ էլի համադրելով երկխոսության եր, վերելով այդ նորն ու ազգայնը ստացավ շատ յուրահատուկ նմուշներ տարմոնյանական Երևանը համաշխարային գիտության մեջ համարվում է առաջին քաղաք պարտեզի օրինակը, չէ՞, ժամանակակից ճարտարպետական։ Այո։ Բանոм, ուղակի համակարգ, բայց քաղաք, որը պարտեզի սկզբունքով է կառուցված, շատ այգիներով, շատ կանաչով եւ հարмар մարդու բնության հետ ապրելու ձգտումի այո անգլիացի է տեսաբանի հովարդի քահակների առաջի դեպ իրականացված օրինակն է որը ցաուքսորտի անավարտ մնաց ու չկայացավ ամբողջապես յեղիշե ճարենցը շատ լավ ամեմատել է արևային ժամացույցի այդ այսինքն այդ կիսաշրջանը օղակազեվի ու այդ ճառագայթները որից բխում են այդուհետ արագահայտներն էլի դեպ էլի կրկին մեր հույզերն էին արտահայտում դրանք բացվում էին դեպի Արարատ, դեպի Արագած շեշտում էին կարևոր կետորներ, օրինակ հրաապարագից նաև եկեղեցին այսօրվա լուսավորիչը որ պետք է դեռ սովետական ժամանակ մտածել էին որ պետք է էլի ցույց տա այդ հատվածում ցավոք սա դրանք աղճատվեցին, աղավաղվեցին ու ակաձ զբոսային ամբողջը բսկտվեց, իդեփ հու շարժան է իր նշանակության, բայց այսօր տեսնում եք ինչ խառնափնթոր վիճակի մեջ է բարձր հարկերը ամենտեղ ոնց պատահի կառուցեցին այդ 300 գով լուստվերը այդ հրաշքը հրաπαրակը, ասենք, նասեմ մածրեցին ու ամբողջ միջավայրը, ամբողջ այդ նույն եկեղեցիները, եթե վերցնենք օրինակ համեմատելու եվրոպական, ասենք, գյուղերում կամ քաղաքներում ինչպես են միենց նշանակության պահպանվել առաջնային իբրև դոմինant իբրև միջավայրում ընդգծված այսինքն խաչից բացը ավելի ուրիշ կառույց չկա միջդեռ մեր դեպքում դա անտեսված է ա, մենք տեսնում ենք օինակ Ռաֆայել Իսրայելյանը, երբ որ 70-ական թվականներին Վազգեն Վեհապարից պատվեր ստացավ վերանորոգելու առաջնորդանից Սուրբ Սարկիս եկեղեցին, որը մինչև 70-75 թվականը սպիտակ կավաշենի կառույց էր, 1800-ականերին կառուցված, 17-րդ դարի մեծ երկրաշարժից քանդված այդ եկեղեցնելու տեղում, ինչ հարեց Իսրայելյանը համادرեց Կողքի կողքը կառուցված հին կարկանի շենքերին բարձրացրեց եկեղեցին այնպես որ իր գմբեթով եւ խաչով ավելի բարձր լինի քան կողքի բնակելի շենքերը, բայց նաեւ այնպեսի ճարտարապետություն առաջարկեց եկեղեցի օմար, որ շատ գեղեցիկ համադրվում էր հայաստանի քirջի հետ, հայաստանի քirջի ակվեդուկի հետ, կոնյակի գորցարանի, Երևանի այդ բերդի այդ ամբողջի հետ, դարձած է ինչ-մի համալիր, որի հայացքն ուղված է նաեւ կարծես թե եկեղեցու դուրսից գալիս ու դիմացը Արարատն է եւ դեպի Էջմիածին տան ջանապարը ի իշտն ասած Իսրայելյանի ժամանակները իսկապես այդ բոլոր դժվարություններով հանդերձ այսօր այսօրվա հայացկով նախանձելի են պատիราցակ այդ նույն Կիլճի մասին նահոդվաստները գրել որ ասմեջ ասենք Հրաստանի Կիર્ચում պետք է եղնիկներ անպայման լինեն ասենք սպոստեն օրինակ նույն կամերային երաշտության տան հետ կապված առաջի նախադեպներ, որը ողակացվում պետք է ինչ-որ միջամտություն ճարտարապետական լինի, իսկ դեմեր ու ասում էր, որ այդպես չի կարելի, ասենք Ալբանձյանն ու Սահակյանը պետք է իրար այդ կապ ունենան այդտեղ միջանկյալ բաժակ չպետք է մտնի։ Առավելևս որ ողակազ ձբոսային է խաթարվում, թե պետք է դա որպես բացառություն այնուամենայնիվ կարող ենք դիտարկել իբրև բացառի կառույց, բայց հետո իսկապես ցավոք սրտի շատ ված նախադեպ գնած դրանից հետո սկսեցին ծանրաբեռնել ու այդին ամբողջովին կարելի ասել տենց կերան։ ը նաև իսրայելանը ը այն վարպետներից է, ով ասենք կարող էր չգիտեմ արագիլ նախշել պատի վրա ու պատվիրատուին ստիպել, որ հենց անոնը պետք է լինի արագիլ ռեստորան, ոչ թե ոչ թե մոսկվա մոսկ� որը ասենք այս տարիներին դժվար էր իհարկե դուրս գալ այդ մոսկվա անվանդեն, բայց հենց բարձր մակարդակներով պահանջեցին որ եթե ճարտարապետներ պահանջում անոնն էլ անգամ դու պետք է դնես այնպես ինչպես որ եղինակ դե ուզում։ Այսինքն նրանք իսկապես մասնագիտական դերի մեջ են եղել եւ այդ հարցանքը վայելել են։ Միջները այսօրվա ճարտարապետը մեծ արմով պատվիրատուն է։ Իր քմաժուկներով, իր ամեն ինչով ճարտարապետները կամակատար նախագծողներ են։ Մեծ արմով էլի։ Թամանյանական Երևանը վերականգնելու թամանյանական այդ կոնցեպտը պահպանելու հնարավորություն ունենք այսօր։ Ահա այդ ամբողջը այդ կոնցեպտներից բան չի մնացել պատերացեք, դա աչքի դրան ինչ որ ուտոպիստական գաղափարներ են, եթե 50-ից 100 տարվա զերծումները հաշվի առնելով իդեալական պետություն լինի այդ ամենը գնահատելով, այսինքն որը կանվի, որը մնա այդ հնացում որովհետև շինարարությունը ամենաերկարաժամկետ ապրող բնակավարներից է 50-ից 100 տարին անպայման դա արժելի գոմարներ կնasty եթե ապամոնտաժվի շնայած օրինակ իմ սորտից կլինի եթե այդպեսի ինչ որի ֆանտաստիկ ծրագիր լինի բայց իրատեսական չի եթե համանանական Երևանից թերևս պահպանված մի փոքր կտոր անաղարտ մի քիչ որը այսպես մնացել է կասկատն է որը հիմա էլ էլի հերթական այդ ցավալի Բադերն են տեսնում, որ ուզում են անպայման այդտեղ ինչ-որ մի այլանդակություն անեն։ Բայց Կասկադը Թամանյանն ինչ է ինչ-որ concept թողել, որը հետո ճարտարապետների ճարտարապետական դոցումով նոր տեսքով կառուցեցին, բայց անավարտ մնաց, չէ՞։ Թամանյանը նախանշել էր Խաչակաշինական երբար, այսինքն այդ Արարատին նաեւ առանց կղղակոր Այ և ամենակարևոր այտեղ իդեպ այդ ամբողջ պլատոն արաբկիրի եւ նորքի դեպի Արարատ բացվող ամֆիթատրոններ, որտեղ բնակելի ցածրարհ տներ պետք է լինեին, ասենք մեկի կտուրը, մեկի պատժկան, այդ սկզբուկով մոտավորապես տերասա ձեպ բնույթի ամեն դեպքում եւ կենտրոնում մշակութային հավatը պետք է լիներ։ Շատ լավ başqələr ասենք հարաֆային այդ ներքևի հավatցում, որ կամենք շի ոչ խաղացի ուղուցամփ այդ գործարանային հատվածներն էին ինչեվ է այդ ամբողջը հաշվի առնված արվել էր եւ 70-ականներին մրցույթը հայտարարվեց եւ Ջիմ Տորոսյանի արվեստանոցը սկսեց իրականացնել հաղթող ճանաչվեց ու գործընկերների հետ Սարգիս Գուրզդադյանի եւ Ասլան Մխիթարյանի հետ ա Թամանյանական սկզբունքները պահելով հենց այդ առանց կշերթելով ու շատ հետաքրքիր ճարտարապետություն ներկայացրեցին իբրև վերացական առումով այդպես պայմանական միգորգ, որը փռված է Արարատի առաջ Թամանյանի այդ օպերայի առաջ 4-րդի առաջ ա, իր ողջ այդ ող շքեղությամբ, հարստությամբ, հայկական մոտիվներով արևի ջրի քարի այդ սարանական ծաղկների գեղեցկությամբ ներկայացված շատ ինքնատիպ յուրատու կառույց ոչ միայն Հայաստանում այլև ամբողջ աշխարում տարիներ անց օրինակ տադավանդոյի երազանքների աստիճանը մոտ 20-30 տարի անց այդ զի, աստիճանաձև զիկուրատաձև մի քիչ օրինվածելի հիշեսնող ժամանակակից կառույց առիներնაც իրականացված է այս մասշտաբի օրինակ շատ դժվարության կգտնեք նման ասենք ճարտարապետություն որի վրաով քայլում ես օրինակ կան աստիճաններ, ինչ որ տենց պարկային ճարտարապետության օրինակներ կան առանձին ինչ որ տենց մոնումենտալ կարուսներ, բայց կարույց որի վրաով ինքնին դու բարձրանում ես, մեջով ես քայլում, վրաով ես քայլում ու այդ ամբողջ գեայցկության այդ յուրահատկությունը զգում ես, ես կասկադն է եւ ամբողջ աշխարհը բացարձակ է պրպտեկ համածածը տեսեք առաջինից վերում է այս օրինակը և արտակինից շատ գեղեցիկ ու բնության հետ այդ կասկադ անող եւ ներսիս ཐանգարանային այդ մոդելը որը էլի մշակութի պահպանման բայց պահպանվել է չէ ջիմ թերոսյանի այդ նախագիծը։ Միանշանակ չէ որ դա աշխատանքային նախագիծ է հաստատված եղել, կա այդ օրինակը իմ ասլան մխիթարյանի արվեստանոցներ ներկայացնում է մի տարբերակար այնտեղ խաչ ու ձախ թևերից ինչ որ ավելացումներով ամֆիթատրոնի որը merjvel er իդենտիսկերինակների կողմից եւ այդ ամենա հարմար է հենց այդ գորգային տարբերակի նմուշով այդ ամբողջովին առանձքային օրինակն է որը իր մեջ ունի այդ գեղեցիկ ասիմետրաներ, շատ ծիրուն այդպես վարիացիաներով անցումներ եւ միանում է վերնամասի այդ հուշարձանին, հայոց պատմականության հուշարձանին, որը թեպետք կարծմերի 50-ամյակի կողթող, բայց կառուցված ամբողջովին ազգային մոտիվներով Արտաշեսյանների սահմանակարը ուրարտական Աշտարակների հaftakan ավարտը Սոսու цаրի ոչավորման պետք եղեցիկ տերևը որը Աշտարակների վրա եղել ուրարտական կենա ցարի խորհրդանշել հետագայում քրիստոնեության մեջ ելի իբրև կենա ցար սկսեց այդ փողի նամակա չէ ինքը թե ես եմ բացել դեс որենի այդ այն ժամանակ քանի որ այդ ավելացումը 50 մետրը ներկայացրել էին իբրև 50 նամյակ խորհրդանշող թիվ բայց սկզբնական շրջանում վերնամասը եթե նկատեք եր, 3 եր, կամարներով ավարտվում է բոլոր կողմից արտաշեսյաների ճամանակ харն է ու այն ժամանակ հնում բոլոր պետական ארգանացումները նման կոթողների վրա են արվում այսինքն իրերբանում թաքնում է թե այդ պետականության կոթողոթը այդ ուրարտական աշտարակների այդ հաղթական ավարտը ավերժության այդ նշանը դեպի երկինք առնող այդ տերևը հիմա այդ ես ուղղակի խնդրին շատ լավ ծանոթ չեմ կասկադի այդ նոր նախագիծ որ հայտարարվում է եւ այլն պիտի այդ հուշարձանը համ við փող վի ուրիշ բան դառնա թե Ին, ինչ են առաջարկում ինչի <ýnn> Ժիմ Թորոսյանի այդ նախագիծը չեն շարունակում, որովհետեւ օրինակ գիտենք աշխարում գաուդիի օրինակը, որ մարթը ստեղծեց եւ ցայսօր դեռ իր նախագծը իր նկարած թողած այդ ավանդույթով բոլոր դետալներով շարունակում են եւ եվրոպացիները կարծես է դեմ չեն, որ գաուդիի այդ նախագիծը շարունակվի եւ ավարտին հասցվի թեկուզ մի 100 տարի հետո մեսանից։ Շատ ճիշտ նշեցիք, ոչ միայն դեմ չեն այլ եւ որովե կատալոնացի մտկով չի հանձնի, ասենք, վերնամասը ավարտել է ինչ-որ հանգarts մի հատ այսօրվա նոր արտերապեդի միջամտությամբ, ինչ որ մի այլ ձերագրո ոչ այն առանձնահատուց այն որևէ արտերապեդի մտքով էլ նման բան չի հանձնի, բայց ցավոք սորտի մեր բարակայում տեսնում ենք այդ աղավաղումները, ու դա ու աթենց բացահայտ ազգային արժեքի ոդնն արում է որովհետև կասկադը ասենք օպերային հրաապարակին համաժեք կառույց է եւ ինչպես նշեցի աշխարհում բացառիկ յուրատկությամբ ողջված կառույց է այդտեղ մնացել է մեկ հարթակ ընդ ամենը անավարտ մնացած, որը պետք է ամբողջ ավարտվի, ամբողջանանա, ինչպես որ ցանկացած արվեստի երկ առանց ամբողջականությամբ անհնար է ընկալել, այսինքն պոեմը գրվի մնա անավարտ ստեղծագործությունը, ինչ որ վեպը կամ ասենք ֆոնիան գրվի մնա անավարտ ինչ որ հանգարտ 3-րդ մասը մեկ ուրիշը վերցնի շարունակի ուրիշ ձեռագրով ուրիշ սկզբունքներով այդպես լրիվ թեմա այդ է դուրս դա նշանակում է ուղակի ապականել այդ գործը իդեպ եթե ասենք հնարավորություն կա արվեստի մյուս ճյուղերի դեպքում այսինքն օրիգինալը դիտարկել առանձին չարտարապետության դեպքում չենք կարող մի քանի կազմակերպչությունենք միտասած որ մեկի վրա էլ իմպրովիզ անենք նույն եվրոպայում եթե նայենք օրինակները հասենք շատ սուր են նայում իրենց այդ, այդ պատմական ազգային նմուշերին շատ զգոնությամբ են վերաբերվում եթե ինչ որ ժամանակակից միջ արտաբեթի էլ <th>ողնեն ինչ որ տենց իմպրովիզային միջամտություն օրինակ ռումզ Adidas-ի նման հայտնի մեկին տալիս են ասենք մի շարքային ինչ որ 20-րդ -20 դարի սկզբի 10 19-րդ դարի վերջի մի շատ շարքային մի նմուշ որ է դեր է էگزոտիկ ինչ որ ծավալներով տենց վրան սկսի փաթաթվել եւ այլն ինչ որ մեքսպերիմենտալ բան ցույց տա ու տեղացիները առանձնապես լուրջ չեն վերաբերվում ասեմ գրաֆից են անում վրան եւ այլն այդ մեր համար է ինչ որ սենց մի չգիտեմ ինչ որ հังարց արտասահմանից ինչ որ մեկը գա մի բանը տեղ անի ու ասենք համաշխարային ինչ որ արտաբեդի գործ ունեցած։ Նախ համաշխարային չարտաբեդներ ինձ այդ վարպետներն են եղել։ Ու եթե դա չարտերապետին տանում է Սուրսոֆիայի ծաճարի գմբեթը կառուցելու եւ ոչ թե չգիտեմ ինչ անելու։ Ալիոնջիմ Թորոսյանը ասենք ինքը աշխարհում ժուրեր նստում, միջազգային կարկի ժուրեր նստում, հարցեր լույսում, այսինքն այդ ակադեմիան ամեն մի ներկա է, իսկ կար Իսկ մասնագիտական էթիկայի տեսակետից ինչքանով է ճիշտ նախագիծը պատրաստ Ժիմ Թրոսյանի եւ իր արհեստակից աշխատակիցների նախագիծը դնել մի կողմ եւ նոր հայտարարություն տալ եւ նոր կերպով անрасինք մասնագիտական ամեն մի մասնակցի ու էթիկան ունի ճարտարապետության մեջ այդ էթիկան չկա որովհետեւ ճարտարապետական համայնքը կանգնի եւ պահանջի էթիկայի պահպանումը մի անշնակա վերջերս ճարտարապետությամբ ճարտարապետների պալատը արձանագրեց դա իսկապես հերինակային իրավունքի խախտում է դամիանիշանակ բայց նախ եւ առաջ սա ախեր ազգային արժեքի ոտնահարում է եւ ինչու այդ նույն հերինակները մեծ վաստակ ունեն թե կուրզադյանը թե ջիմ թորոսյանը թե ասլան մխիթարանը որը այսօրվա գործող ճարտարապետ է ու իր քենթանության օրոք էս ամենը կատարվում այդ նախագծեր իր ձեռքի տակ են նա պետք է շարունակի իրականացնել այնպես ինչպես որ երեքով միասին, այսպես որիտակ կա այդ երեք հոգու իր, իրենց 2 ավագորձ ընկերների ստորագրությունը։ Ի, Սա է պահանջը նաև, որովհետեւ չգիտեմ, ասենք Մարտուն Ջիմ Թորոսյանին օրինակ նա հատել են պետականորեն Կոմի 10-ի կողքին, բայց ասենք նրան լավագույն ստեղծագործությունը ապականում են, իսկ ստեղծագործությունը արդես տագետիկի անկից ավելի ցան եւ որովհետեւ մարդկային կյանքը այսպես ասած փորձություներով ու մեղքերով լի է իսկ ստեղծագործության մեջ արտահայտվում է իր ամենա այսպես ասած նվիրական կողմերով այո ու ամեն այդ առանձքային գործը այդպես վերաբերվել չգիտեմ հայտարակություն է ու աղի न, եթե այտենց փորձենք մեր հաղորդման սկզբի եւ ավարտի ամփոփում անել, որքանով կարեւոր կլինի հայկական ինքնության ազգային մշակույթի ճարտարապետական ավանդույթների պահպանման հարցում կասկադի պահպանության հարցը լուծել։ Therefore դա միակ պահպանված այսօր հնարավորություն ունեցող պահպանվելու կտորն է Թամանյանից, որովհետեւ ամբողջ քաղաքը արդեն ապականվել է մեծ առնով։ Ու դրան ուղاتی կպնել, չգիտեմ, հանցագործությունը։ Եվ իվերչո կասկադը նաև Երևանի Աիցե քարտերից մեկն է, հրաπαրակի օպերայի կողքին, երբ որ ներկայանում է զբոսաշրջային կամ համաշխարհային տես տարբեր ալբոմերում, թե կասկադից դեպի ներքև քաղաքն նայող massisi տեսարանով, թե դեպի վերև կասկադից հুষարձանը նայող տեսարանը, անտառ բացիկների տեսքով շատ կա։ Տեսեք, կասկադը կոչվում է նաև Հայաստան համալիր եւ այթ հուշարձանը 50 հայյակի որ ինչպես ներկայացրեց Արտաշեսյաների ողմանակարով այդ հավերժության նշաններով այդ զերագրով հայոց պետականության իբրև խորհթանիշ այդ այդ հատվածում իշխում է դա պետք է իր օրգանական միասնություն ունենա այսինքն այդ նույն էլեմենտները այդ հավերժության նշանի այդ ուրարտական աստիճանաձևության տեստում ենք նաեւ կասկադում դրանք անսամբլ մտածված օրինակներ են ու ասենք այդ հուշարձունն իր օրինակով շատ նման է կհավազան սյուներին տաթևի օրինակ ճոճվող սյունը որ տեսնեք ու դրա նման օրինակը Ջիմ Թորոսյանը կառուցած նաև արդեն այդ սոսու այդ ոչ աւարված սոսու փոխարին խաչի նշանով ու թևավոր խաչի օրինակով մի նոր այդպիսի ավելի փոքր մասdաբով տրավերտինից կոտող իրականացրես կասկադի այդ ասիմետրիկ անկյուններից մեկի վրա դրա այդ նույն սյունաշարը պետք է գնար, որը սկսել էր կառուցվել, այսինքն գնում էր ինչպես ինֆոնիան վարիացաներով միտեղ հասնում է կուլմինացիայի նորից իջնում վերջում գնում է ինալային, այդ ֆինալային այդ շքեղությանն է հասնում։ Այդ կուլմինացիոն հատվածը, որտեղ այդ սյունաշարերի շուրջ բաներ լինելու այդ թաթե թաթեվի ճոճվող սյուների նման, այսպես ասած, սյունաշարերի այդ շատ եղեցիկ կոնֆիտատրոներ մտածած։ Այդ հատվածն է անավարտ, որը պետք է ամբողջանա եւ այդ Հայաստան համալիրը իր միասնությունը ստանա։ Հիմա ད་տեղ քաշվում է, այսինքն ད་տեղ մտնում է երկրորդ զերագիր մի դեպքում նախագիծը այսպես ամբողջովին ճարտում է մյուս դեպքում գնում հասնում է բայց շատ իս հարմոնիկ երբով ոնց որ ասենք այդ լուրջ դասական երաժշտության կողմից մեկը ինչ որ տես ցանը ռոկային ժղայնացած ձևերով սկիչով ճվալ հանգարճակի ոնց որ ասենք համերգի ժամանակ երրորդ մասը մոցարտի ասենք չգիտեմ այն 40 սիմֆոնիայի մեկը լինի ինչ որ նման մի պոպ արտային երաժշտություն մտնի տես ժղայնացած պատտիրաստում է այս ամբողջը ա վերվում է վերջում նիուինչիք ինչի է պետք նոր հեծանիվ ողինել եթե արդեն նախագիծը պատրաստ առանձին դրա վրա գումար ծախսելու կայլը ողակի ավարտին հասնել եւ այդ շքեղությունը նվիրել Երևանին եւ դառնալ ազգային մշակույթի պահապան եւ այդ ազգային գաղափարախոսության ողակի ցայտուն նմուշով նոր ձեռագրով հայկական ձեռագրով ներկայանալ աշխարին մի անշանակ եթե փողը valueOf չկա այդը միտում չկա, այդ տարբերակն էլինելու ցանկացած քաղաքագիրտ երգվում է այդպես ցանկացած։ Ոուսան ուղակի մարտիկ ովքեր նախաձեռնել են դա, ուղակի չգիտեն այդքան մանրամասությամբ Տինթորոսյանի այդ նախագծի կոնցեպտի գաղափարական մասը, եւ գուցե մեր հաղորդումն էլ առիթ լինի, որպեսի լսեն, ծանոթանան, որովհետեւ իսկապես գեղեցիկ է, իսկապես օրիգինալ բայց ժոր, ես էսեք ժողովուրդ եես նայում եմ համացանցում այդ քննարկումների ժամանակ մեծ մասը ամբողջտանում է թե նախագծերը նայում են ուզում են ինչ որ որ ավարտվի բայց մեծ մասը այդպես միամտորեն գրում է թե ինչի ներդաշնակ չի շարունակվում ինչի է ուրիշ ոճով ինչ որ բաներ անում ու նույն ձևի այդ աճաները ավարտեք վերջացնեք պետք է ողակի մարդկանց ներյակ բայալ որ այդ օրգանական շարունակությունը գովություն ունի հերինակներից լավ ոչ ոք չի կարող անել դա իբրեֆ ցանկացած ստեղծագործության ամբողջականությունը նշանակում Ա Սարյանի նկարների վրա, ասենքն Սարյանի, չգիտեմ, էշի փոխարեն բաշնջագյանը ջնջի ժնջ իր ոճի նատուրալիստական ինչ որ կովեժ նկարի դա հայտարակություն կլինի, ասենք ստեղծագործության ամբողջականություն կլինի։ Անգամ երկու մեծերի հանգամանքից մի են նա չի կարելի միջամտել։ Էթիկան դոնը պետք է պահել։ Իհարկե։ Շնորհակալություն Ստեփանյան հետագա քիզ զրույցի համար, հուսամ եսամ շնորհակալ։ Որ ավերի համար հուսամ մեր ազգային մշակույթը եւ մեր ազգային ինքնության համար կարևոր միջավայրը պահելու այս մեր ուղերձը հասանելի կլինի մարտ կց եւ մարտիք մի քիչ ավելի լավ պատկերացնող սեփական մշակույթի արժի համակարգը ավելի հակված կլինեն դա պահպանելուն եւ հուսանք իսկապես իմ Թորոսյանի եւ իր գործընկերների նախագիծնել որպես և, դրավար օրինակ հայկական ճարտարապետության գլուխ գործոց շուտով ինչպես կառուցվել եւ ավարտին հասնել նույն չգիտեմ գաուդի օրինակով եվրոպական այդ այո հասկանալ միանշանակ պետք է ավարտվի ջիմ Թորոսյանի Սարգսյանի Ասլան Մխիթարանի համահերինակ աշխատանքի այդ նախագծային տարբերակով Շնորհակալություն շատ ես իմ կնդինեն եւ ակնդինեն հիշեցնեմ որ այսօր տաղավարում ես զրուցում եի չարտարբետ Դավիթ Ստեփանյանի հետ։ Շնորհակալություն ձեզ ինքնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ։